Բարի երեկո, հարգելի ռուստատիտող, երկրում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ և լիազոր նախարար Հրայր Կարապետյանի հետ։ Բարի ձեզ, պարոն Կարապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Կարապետյան, հատկապես նոյեմբերի 9-ի ստորագրված կապիտուլացիոն ակտից հետո, որից հետո մի շարք դիվանագետներ, այդ թվում դուք հայտարարությամբ հանդես եկաք, ձեր գնահատականը արտահայտեցիք այդ խայտառակ, ինչպես դուք էիք գրել, պարտվողական հայտարարությանը, և ասում եք, որ վերանայման անդրաժշտություն ունի մեր արտաքին քաղաքականություն, իսկ այս իշխանությունները առհասարակ պետք է հեռանան։ Այդ օրվանից հետո ինչպիսին է մեր արտաքին քաղաքականությունը, կամ որ ավելի ճիշտ է ձևակերպել, ինչպիսին պետք է լինի մեր արտաքին քաղաքականությունը, երբ մեր վերահսկողության տակ չէ այլևս Արցախի շուրջ 70%-ը, անհասկանալի է մնացած 30%-ի կարգավիճակը, և առհասարակ կարծես թե փոխվել են Հայաստանի և արտաքին աշխարհի, այդ թվում նաև մեր ռազմավարական դաշնակիցների, մեր բարեկամ երկրների փոխհարաբերությունները։ Ինչպիսի արտաքին քաղաքականություն մենք այսօր ունենք և ինչպիսին այն պետք է լինի։ Խնդրեմ։ Գիտեք, մինչև ունենալու մասին խոսելը, թե ինչ քաղաքականություն պիտի ունենանք, մենք պարտավոր ենք ուղղակի հետևություններ անել, թե ինչու պատերազմը եղավ և արդյոք մեր դիվանագիտությունը կամ արտաքին քաղաքականությունը ընդհանուր առմամբ հաջողված էր։ Իհարկե ոչ, միանշանակ ոչ, որովհետև ես չեմ կիսում այն կարծիքները, որ պատերազմը այսպես թե այնպես լինելու էր։ Պատերազմը լինում է այն ժամանակ, երբ դիվանագիտությունը ձախողվում է, այսինքն մենք պետք է հետևություններ անենք, թե ինչու է դիվանագիտությունը ձախողվել, և այնպես չի, որ մեր արտաքին գործերի նախորդ նախարարը, որը հայտարարեց, թե ինքը տեղյակ չէ այս փաստաթղթի ստորագրումից, այդպես պատասխանատվությունից խուսափեց, ինչպես բոլոր այն դիվանագետները, որոնք նախորդիվ վարում էին այդ բանակցությունները, չէ՞ որ 5-6 ժամ բանակցությունները էին տևում, և արդյունքները մենք չենք իմանում։ Այո, ասում էին կոնսուլտացիաներ են։ Այո, կոնսուլտացիաներ են, թե չեմամ, թե ենք խմե, սուրջ ենք խմե, և այն և այն։ Բայց չէ՞ որ այդ բանակցություններում պետք է որոշակի արդյունք լիներ, և այդ արդյունքի շնորհիվ էր, որ պետք է կանխվեր պատերազմը այնպես, ինչպես նախորդ տասնյակ տարիների ընթացքում։ Այն ժամանակ էր պատերազմը սպառնում, այն ժամանակ էր սպառնում, բայց հաջողում էր մեր դիվանագիտության շնորհիվ ձգձգել այդ պատերազմ առնվազն։ Ձգձգել է ստեղ-տեղին բառը, հենց այդ բառն է օգտագործում իշխանությունները, պարոն Կարապետյան, և ասում են այն նախորդները ձգձգել էին, հարցը չէին լուծում։ Ձգձգել այն իմաստով, որ մենք պետք է ամեն օր մեր օգտին աշխատեր, այսինքն պետք է պատրաստվենք պատերազմի, թե ռազմատեխնիկական առումով, թե բանակի նոր որակական առումով, այդ իմաստով ես կարծում եմ, որ մեզ նախորդիվ հաջողվել էր բավականին ուժեղ բանակ ստեղծել, և ես երբ որ Ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի նախագահի, մի քանի անգամ նշել եմ, որ երբ Ադրբեջանը որ օրը որ հասկանա, որ ինքը ի վիճակի է տանելու հաղթանակ մարտի դաշտում, նա հարձակվելու է, քանի դեռ չի հարձակվում, ուրեմն վստահ չէ, որ իր ուժերը գերազանցում են հայկական ուժերին, այն ժամանակ չէին գերազանցում, հասկանում եք, և գումարած մեր թույլ դիվանագիտությունը, և ես կարծում եմ այդ ամենը վերուցելով մենք պետք է այսօր կարողանանք արմատապես փոխել մեր արտաքին քաղաքականությունը, և ի դեպ ոչ միայն արտաքին քաղաքականությունը, տնտեսական քաղաքականությունը, որի բաղկացուցիչ մասը պիտի կազմի ռազմական արտոնաբերությունը, տեսեք Ադրբեջանում վաղուց ի վեր գործում է ռազմական արտոնաբերության նախարարություն, ես չգիտեմ նույնիսկ, թե այսօրվա մեր ռազմական արտոնաբերությունը կա թե չկա, ղեկավար ունի թե չունի, արդյունք ունի թե չունի, գիտական պոտենցիալը օգտագործում է թե չի օգտագործում, և բազմաթիվ այլ հարցեր, այսինքն բոլոր ոլորտներում է պետք վերանայում քաղաքական, և նաև պետք է անմիջապես կազմվի անվտանգային հայեցակարգ, որի հստակ սահմանումները լինեն, թե այսօր մեր առաջնահերթ խնդիրները որոնք են պատերազմից հետո, և իհարկե այստեղ առաջին հերթին նկատի ունենք արտաքին քաղաքականությունը, այսօր պետք է զբաղվածներ, առաջինը չեզոքացնել պատերազմի հետևանքները, ինչպես բազմաթիվ ռազմական հանցագործություններ են տեղի ունեցել Արցախում,
ահաբեկիչների օգտագործումը, թե Հայաստանը, թե Ադրբեջանը հակահաբեկչական բազմաթիվ ակտերի մասնակիցներ են կոալիցիաների։ Նույնիսկ մեր խաղաղարար ուժերը մասնակցում են տարբեր երկրներում խաղապահ առաքելությունների, չէ՞, միջազգային ահաբեկչության դեմ։ Սա մի տեսակ ծիծաղել է հնչում, երբ որ քո երկրում քեզ ահաբեկիչները ահաբեկում են, իսկ դու իրենց երկրում ահաբեկչություն ես կանխում։ Այն ինչևից է, ռազմական հանցագործների թիվ 1 խնդիրը, դա ահաբեկչությունների դեմ պայքարն է եւ միջազգային ահաբեկչություն, որը մինչ այսօր էլ Արցախում գոյություն ունի, մինչ այսօր էլ այն ահաբեկիչները, որ տարբեր երկրներից Թուրքիայի միջոցով ժամանել են Արցախյան տարածաշրջան, այսօր այնտեղ են, այնտեղ են։ Երկրորդը, կասետային ֆոսֆորային ռումբերի օգտագործումը, դրանք միջազգային բոլոր կոնվենցիաներին դեմ են։ Երրորդը, ռազմագերիների հետ վերաբերմունքը, գլխատումները, ծառուցանակը, գերիների չվերադարձնելը եւ այլն։ Այսինքն ով է սրան զբաղում, բացի իհարկե մեր մարդու իրավունքների անխոչ պաշտպան Թատյանից, որը ես կարծում եմ մեր պետական պաշտոնյանից միակն է, որ իսկապես աշխատում է։ Դիվանագետների աշխատանքը դեռ քննադատում են։ Եվ այդ մարդը ուզում են հանել։ Այդ մարդը ուզում են հանել։ Դիվանագետների աշխատանքը այս հարթությունում դուք չեք տեսնում։ Ոչ, չեմ տեսնում եւ չեմ էլ տեսել։ Չեմ էլ տեսել, ասեմ ինչու։ Երբ որ ամիսներ առաջ պատերազմից Կանադան, Ուկրաինան, Վրաստանը, մի շարք երկրներ հայտարարում էին, որ Արցախը Ադրբեջանի մաս է, չէ՞, տարածքային ամբողջականությունը պաշտպանում։ Որևէ նոտա եղավ մեր դիվանագետների կողմից, արտգործնախարարությունը որևէ քայլ ձեռնարկեց, որևէ քայլ ձեռնարկեց, երբ որ Չեխիայի մամուլը չեխական գրում էր, որ Չեխիայի կառավարությունը զենք է վաճառում Ադրբեջանի, միջնորդավորված կամ ոչ, Իսրայելի միջոցով կամ ուղղակի, զրահամեքենաներ, հաուբիցներ եւ այլն եւ այլն։ Մեր դեսպանը, որը կարծեմ երկրորդ անգամ է Չեխիայում դեսպան, արդեն կապ չունի, հանձերից վերանա, գիտեք, կամ արտգործնախարարություն, լավ, եթե դեսպանը սպասում էր արտգործնախարարության որոշմանը, ի՞նչ արել է սողության, ոչինչ, ոչինչ, Կանադայի հետ, այո, այստեղ գուլպաներ էինք փոխանակում, ոչ ավելին, բայց մենք գիտենք, որ Կանադան նաև այդ անօթաչու թուրքական սարքերին եւ մասեր է մատակարարել, եւ Ամերիկայի միացյալ նահանգները, եւ մեզ Բրիտանիան, մակում մենք չգիտեմ տեղյակ ենք թե ոչ, այդ մասին չեն խոսում, գաղտնի են պահում։ Հոկտեմբերի սկզբին մակում Ղարաբաղի հարցն է քննարկվել անվտանգության խորհրդում, մենք գիտենք ինչ է տեղի ունեցել, ինչու արտգործնախարարությունը այս մասին չի խոսում, եւ եթե մեզ Բրիտանիան վետո չդներ, արդյոք մենք կանխել ենք, նախ աշխատել ենք, որ չդնի, մեկ, եւ երկրորդ, եթե դրել է, ի՞նչ են ձեռնարկել։ Ճիշտ է, Անգլիայում մենք դեսպան չունենք քանի տարի է, դա էլ մի ուրիշ հարց է, թե ինչու չունենք, դա էլ մի ուրիշ հարց է, թե Անգլիայի պես կարևոր երկրում ինչու մինչև հիմա դեսպան չունենք, եւ ի դեպ շատ ու շատ երկրներում, կարևորագույն երկրներում դիվանագիտական ներկայացուցիչներ չունենք մենք։ Եթե դներ վետո, չդներ վետո, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշման պետք է կանխվել պատերազմը, որտեղ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը ունի գործիքակազմ, այո, ցանկացած դեպքում պատերազմը կանխելու։ Ինչ են կարելի սողության, ինչու են գաղտնի պահում այս փաստը, ինչու մեր ՄԱԿ-ի ներկայացուցի սայտում ոչ մի բան չկա այս մասին, ինչու աշխատանք չի տարում ՄԱԿ-ում այս հարցերը բարձրացնելու, ռազմական հանցագործությունների, ռազմագերիների վերադարձի, չգիտեմ, սրանք հարցականներ են, որ պատասխան չունեն, այսինքն ունեն ինչ որտեղ պատասխան, բայց ոչ իշխանությունների մեջ։ Դե մամուլում այսօր տեղեկատվություն հայտնվեց, որ նորանշանակ նախարարին Նիկոլ Փաշինյան ուզում է հեռացնել Մոսկվայում Թուրքիայի հասցեին ոչ հաճելի հայտարարություններ անելու համար, այսինքն տպավորությունը, որ ինչ-որ տարօրինակ պրոցեսներ են իրականում խորքում գնում, եւ երբեմն տպավորությունը, որ իրականում այս անկազմակերպվածությունը լավ էլ կազմակերպված է, այսինքն պատերազմը հնարավոր էր կանխել, եթե լիներ լավ դիվանագիտություն, այո, կարող ենք այսպես ընդհանրապես կա ռազմավարական զսման մեխանիզմ հասկացությունը անվտանգության հայեցակարգերում, բոլոր երկրներում դա կա, ցավոք Հայաստանում չի ընդունվել այդպիսի հայեցակարգ։ Ռազմական զսման երկու ուղղություն կա, մեկը դա դիվանագիտականն է, ոչ ուժայինը, մյուսը ռազմականը, ուժայինը, այդ երկուսը պետք է համակցված գործեն, համակցված գործեն։
Ես ուզում եմ խոսել հատկապես ոչ ուժայինի մասին, որը չի գործել իմ կարծիքով, ընդհանրապես չի գործել։ Գիտեք, դեռ Ռուսաստանի մասին չենք էլ խոսել մենք այսօր, բայց հիմնականում շանգլուխ ընդեղ էլ է թաղված։ Առանձին դրվագով կանդրադառնան ՄԱԿ-ից, տարբեր երկրներից եւ այլն, անկազմակերպ աշխատանքից արտգործ նախարարության։ Հայդատի գրասենյակները, մեր լոբիստական գրասենյակները չհամագործակցելու մասին կարելի է նաև նշել, որ բացարձակապես այդ համագործակցությունը տեղի չունեցել եւ ցավոսրտի մինչ այսօր էլ դա կա։ Դա կա։ Քաղաքական նկատառումները, որտեվ պատճառները իհարկե շատ խորքային են, դրանք գաղափարախոսական տարաձայնությունների մեջ են հիմնականում, բայց նաև քաղաքական ամբիցիաների, քաղաքական ամբիցիաների։ Ռուսաստանը դու գիտեք, որ այնքան էլ ողջ ունեց Թավշյա հեղափոխությունը Հայաստանում, մեղմ ասած չողջ ունեց, չնայած ես այն ժամանակ գլխավորի պատոս էի Սանկտպետերբուրգում եւ հիշում եմ, որ նույնիսկ որոշակի երիտասարդության շրջանակ կար, որ փողոցում կռում էին, ուզում ենք այնպես ինչպես Հայաստանում, նկատի ունենալով, որ Հայաստանում ժողովրդավարություն է հաղթել, Հայաստանում կոռուպցիան ավարտվել է, Հայաստանում արդարությունը 100% հաղթանակել է եւ այլն եւ այլն։ Հիմա վերջերս ես խոսում եմ իմ ռուս գործընկերների հետ, ես շատ ընկերներ ունեմ Ռուսաստանում, դե եւ արտաքին հարաբերությունների ոլորտում եւ փորձագետների, ասում եմ, գիտես, հիմա կարծես թե հակառակն է տեղ ունենում, ասում են, ոչ մի դեպքում չենք ուզում ինչպես Հայաստանում։ Ցավոք սրտի այդպես է։ Եվ Նավալնի ձերբակալության ժամանակ է։ Մենք ենք մեղավոր, այո, որովհետեւ առաջին իսկ օրվանից մենք սկսեցինք փչացնել մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, Ռուսաստանի իշխանությունների հետ։ Առաջին հերթին Ռոբերտ Քոչարյանի հետ վերաբերմունքով, շատ լավ իմանալով, որ գիտեք, սուբյեկտիվ կապերը Ռուսաստանի հետ շատ կարևոր են, եւ այն էլ առաջին դեմքի հետ հարաբերություն փչացնելը, սա կարծում եմ հիմար պիտի լինես, որ չհասկանաս ինչով ավարտվելու, չէ՞։ Իսկ ով չգիտեր Քոչարյան եւ Պուտինի հարաբերությունները։ Դե երբ Լավրովը դրա մասին խոսեց, հիշում եք, ասեցին թող հարմարվեն մեր եղանակին։ Ակրորական այդպես կեսվածները ես կարծում եմ շատ խանգազի։ Խաչատուրովի ձերբակալություն դա Խաչատուրովի հարցը չէր։ Այո։ Տեսեք, մշտական հակամարտություն է գնում ՀԱՊԿ ՆԱՏՕ, չէ՞, այսինքն Ռուսաստան, Ամերիկա միացյալ նահանգներ, այսպես ասենք, և նրանք դիտում են Խաչատուրովի դեմ քրեական գործի հարուցումը որպես ՀԱՊԿ-ի վարկաբեկման ուղղված քայլ։ Եվ դա էր պատճառը նաև, որ հարաբերությունների փչացման պատճառներից մեկն էլ դա էր։ Բազմաթիվ հարցեր կան Ռուսաստանի հետ կապված, գիտեք, ես հիշում եմ, որ Նավալնու մասին մի մեծ ռեպորտաժ գնաց ՀՄԿ-ով, մեր հանրային հեռուստատեսությամբ, շատ դրական շեշտադրումներով, բան, գիտեք, այն ամենայնիվ Ռուսաստանը միատար երկիր չէ եւ այնտեղ բավականին կայուն է, ինչքան էլ ասենք, թե այնտեղ հնարավոր է հեղափոխություն, Թավշյա հեղափոխություն եւ այլն, իմ կարծիքով դա հնարավոր չէ, որովհետեւ ոն ռուսական ազգի մեջ կա պետականության զգացումը, ի տարբերություն մեզ, բավականին ամուր նստած։ Նրանք շատ լավ գիտեն, թե ինչ է պետականությունը, թե ինչ է տարած կորցնելը, բավականին շատ է Ղրիմի միավորման Ռուսաստանը ինչպեսի խանդավառությամբ էր ընդունում Ռուսաստանը։ Եվ ընդհանրապես նրանք շատ թանկ են գնահատում պետականության պահպանումը։ Եվ շատ լավ գիտեն, թե ովքեր են դեմ այդ պետականությանը և ովքեր են կողմ նրա քայքայմանը։ Այնպես որ ես չեմ կարծում, որ Ռուսաստանի կայունացմանը վտանգ է սպառում առնվազն առաջկա երկար ժամանակահատվածում։ Այնպես որ և Ռուսաստանում սուբյեկտիվ կապերի մասին ես խոսեցի։ Տեսեք, Սանկտպետերբուրգի գլխավոր հիպատոսության շնորհիվ մենք սպասարկում ենք 7 նահանգ, 7-8 նահանգ, բոլոր նահանգների հետ հորիզոնական կապեր կա Հայաստանի մարզերի հետ, տնտեսական կապեր, ներդրումային ծրագրեր եւ այլն, գուբերնատորներ կային, որոնք Արխանգելսկը, Վոլոգդան, Սանկտպետերբուրգի քաղաքապետը, Լենինգրադի մարզի, որը 3 հատ Հայաստանի չափ է, գիտեք, գալիս էին պայմանագրեր էին կնքում, ներդրումային ծրագրեր անմիջապես, ես մինչև պատերազմն եմ ասում, որտեղ պարզ է, որ պատերազմի ժամանակ դրանք հնարավոր չէին զարգացնել այդ կապերը, մինչև պատերազմը խզվեցին բոլոր այդ կապերը, ոչ մի այդպիսի կապ այլևս չի գործում այս իշխանությունը, այո, այս իշխանությունը 18 թվականի հեղափոխությունից հետոյի մասն է խոսքը։
Այսինքն 18 թվականի իշխանապահությունից հետո, եթե հիմա դիտարկում ենք տարբեր երկրների հետ հարաբերությունները, Իրանի հետ հարաբերությունները, Վրաստանի հետ հարաբերությունները, Չինաստանի հետ հարաբերությունները, այդտեղ առասարակ հարաբերությունների բացակայություն է, Ռուսաստանի հետ հարաբերությունները, մենք արտաքին քաղաքականություն եւ դիվանագիտություն չենք ունեցել ըստ էության։ Մեր դիվանագիտությունը ո՞րտեղ է եղել։ Դիվանագիտություն եւ բավական հաջողված դիվանագիտություն, որի շնորհիվ միջև 18 թվականը մենք կանխել ենք պատերազմը, դա ամենամեծ ձեռբերումն է եղել։ Եղել են դեպքեր, որ նույնիսկ մնացել են ամենը ստորագրել ադրբեջանական կողմի, բայց ձգձգվել է, չի ստորագրել։ Բայց այն ամենը պատերազմ չի եղել։ Չի եղել պատերազմ եւ մենք ունեցել ենք բավականին կայուն հարաբերություններ եւ Ռուսաստանի հետ եւ մեր հարևան պետությունների հետ, բացի Ադրբեջանից իհարկե։ Եվ իհարկե Չինաստանի հետ բավական հետաքրքիր ծրագրեր էին սպասում, ներդրումային ծրագրեր։ Բայց ինչ արեցին մենք Չինաստանի հետ։ Մենք ստորագրեցինք մի պայմանագիր միջազգային, այո, կրոնական փոխադրամասի մասին, որը ըստ էության խորքում հակաչինական էր։ Հակաչինական էր։ Եվ էլի բաներ կան, որոնք փչացրեցին Չինաստանի հետ մեր հարաբերությունները, հուսով եմ, որ դրանք մոտաբակային պետք է վերականգնվեն, որտեղ Չինաստանը հեռանկարում բավականին մեծ դեր է ունենալու Հայաստանի համար։ Իհարկե Իրանը, ես չեմ ասում, որ Իսրայելում պետք չէր ունենալ դեսպանատում։ Բայց մենք այդ դեսպանատան օգուտը չտեսանք։ Պետք է շրջի նժարների վրա, որն է ավելի կարևոր։ Այդ պահին Իսրայելում դեսպանատում բացել է, թե Իրանի հետ հարաբերությունները։ Ես կարծում եմ երկրորդը։ Ինչ ասեմ, ամեն ինչ արեցինք, որ մեր դիվանագիտությունը ձախողենք, եւ այն արտահայտությունը, թե միջև հեղափոխությունը մեր դիվանագիտությունը զրո է եղել, կոշիկ լիզողներ, Նիկոլ Փաշինյան ասեց, միջև 18 թվականը կոշիկ լիզողներ էին, զրոյացրեցինք մեր դիվանագիտությունը, բերեցինք զրո մակարդակի, ոչ թե ոչ մի բան չէր արվել զրոյեր, այլ բերեցինք զրոյական մակարդակի եւ դեռ մի բան էլ ավելի ցածր դեպի մինուս։ Ո՞վ էր դրա մեղավորը։ Մեր դեսպաններն էին մեղավորը, մեր դիվանագետներն էին մեղավորը, թե արտաքին քաղաքականության պատասխանատուն էր մեղավորը։ Ես ունեցել եմ ասելու, որ Հայաստանի թիվ 1 դիվանագետը դա երկրի ղեկավարն է, այսինքն երկրի վարչապետն է։ Հետո գալիս են արտգործնախարարություն, նախարար, դեսպաններ, դիվանագետներ եւ այլն։ Դիվանագիտությունը այնպիսի գործնական դաշտ չի, որտեղ ում խելքին ինչ բրդի պիտի անի, ոչ, վերևից է գալիս քաղաքականությունը եւ իրականացում ներքևներում, ինչպես ասում են, կամ ամեն դեսպանի երկրում հասցնում է իր կառավարության քաղաքականությունը, իրականացնում է եւ այլն եւ այլն։ Իհարկե առաջին հերթին երկրի ղեկավարը, նա է պատասխանատվությունը կրում, երկրորդ հերթին արտգործնախարարը եւ նախարարության պատասխանատուներ, որտեղ նրանք պարտավոր էին, առնվազն հարցեր բարձրացնել երկրի ղեկավարի մոտ, որ այ դու տես, տանում ես դեպի տապալում, այլ եթե մենք սա չանենք, պատերազմի վտանգը ավելի ռեալ է դառնում, ինչպես ի դեպ ռազմական գետնի վրա, չէ՞, ասում ենք գլխավոր շտաբի պետը զգուշացրել է գլխավոր հրամանատարին, որ պատերազմ է լինելու, նա չի լսել, այդ դեպքում խելոք գործիչը Պաշտոնյան հրաժարական է տալիս և մի հատ էլ հայտարարություն է անում, որ երկիրը վտանգի տակ է, իսկ թիվ 1 դեմքը չի լսում, թիվ 1 Պաշտոնյան, և տանում է կամ միտումնամուր կամ ոչ, տանում է երկիրը այսպիսի ողբերգական իրավիճակների, հասկանում եք, այսինքն այստեղ ես ուզում եմ ասել, որ նաև այո դիվանագետներն են մեղավոր, են, որտեղ նրանք տեսնում են ինչ է կատարվում, այս ցավոք սրտի մենք իհարկե ունենք լավ դիվանագիտական կորպուս, ես ընդհանուր առմամբ այդ համոզումը ունեմ, բայց ոչ բոլորն են, որոնք ի վիճակ են այսօր իրենց ստեղծագործական, այսպես ասած, մոտեցումները հանդես գալ։ Ես կարծում եմ, հետագայում պետք է դիվանագետների աշխատանքը գնահատվի արդյունքով, որտեղ եթե մարդը մի երկրում 1-2 անգամ դեսպան է և ոչ մի արդյունք չունի, այդ մարդը ինչ արել այդ երկրում։ Պետք է արդյունք լինի, անպայման պետք է արդյունք լինի։ Առնվազն գոնե պետական քաղաքականության շրջանակներում։ Հիմա կարող են ասել, քաղաքականությունը այնպես ինչ էր, որ արդյունք ցույց տային, բայց իրենք կարող էին գոնե տեղայնական իմաստով որոշակի ցուցանիշներ ունենալ, որ չարեցին։
Բացատրելով կամ փորձ անելով բացատրել, թե ինչ նկատի ուներ Նիկոլ Փաշինյանը, երբ հայտարարում էր, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, բայց մյուս կողմից ասում էր, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղանին։ Գոնե վերջին 1 տարում դրանով էր զբաղված, փորձեր էր անում, թեպետ հիմա դրա մասին չի խոսում եւ բավարարվեց հրաժարական տալով։ Բացատրածից որևէ մեկը բան հասկանում էր, ես մյուս զգում եմ, որ լրագրողները չեն հասկանում ինչ ասում Զորաբ Նացականյանը։ Դե մենք հասանք ենք էդի, երբ որ նպատակները որ բացատրել, որ ոչ մեկ բան չհասկանա։ Մենք հասանք ենք էդի, երբ որ Լավրովը հրապարակային հայկական կողմին մեղադրեց ապակառուցողական լինելու մեջ, մինչդեռ մինչև 18 թվականը ադրբեջանական կողմն էր միշտ ապակառուցողականը եւ միշտ իրավիճակը այնպես էր դասավորվում, իրերի ընթացքը այնպես էր դասավորվում, որ միշտ հրաժարվողի դերում որևէ փաստաթղթից ադրբեջանական կողմների։ Ինչու եւ ինչպես տապալեց Նիկոլ Փաշինյանը Արցախի հարցը, ամենահաճախ հնչող հարցն է։ Երկու տարբերակ է քննարկվում՝ դավաճանություն եւ ապաշնոր կամ ապաշնորություն, կամ երրորդ տարբերակը գուցե երկուսը միասին։ Անկեղծ ասեմ, ինձ համար միևնույն է, թե դավաճանություն է եղել, թե ապաշնորություն, թե անխելքություն։ Ես կարծում եմ, ի վերջո դա ապացուցվելու է համապատասխան ձևով, որտեղ դա լուրջ քննության արդյունք է լինելու։ Բայց ինձ համար կարևորը արդյունքն է, արդյունքն է, որը կարող է լինել կամ դավաճանության, կամ ապաշնորության, կամ այդ երկուսը միասին, միասինի արդյունքում։ Արդյունքը այն է, որ մենք կորցրել ենք տարածքներ, մենք տարածքներ ենք կորցրել եւ հայապատկան տարածքներ, հայապատկան տարածքներ, եւ այդ կուրսը շարունակվում է այսօր, այդ վտանգը շարունակվում է այսօր Հայաստանի առջև, դրված է անվտանգության թիվ 1 խնդիրը, անվտանգության խնդիրը, գոյության խնդիրը դրված, եւ մենք ապավինել ենք Արցախում ռուսական խաղարար ուժերին, իսկ Հայաստանում կարծում եմ էլի հապկի պայմանագրի վրա է մեր հույսը։ Ինչ ենք մենք անում, որպեսզի ժամ առաջ ուժեղացնենք մեր զինված ստորաբաժանումները։ Մենք արդյոք այսօր պաշտպանական նոր կառույցներ ենք ստեղծում, նոր ինժեներատեխնիկական աշխատանքներ ենք տանում նոր պաշտպանական գծերը կառուցելու համար եւ մեր անվտանգությունը այսպես հոգալու համար։ Մենք արդյոք այսօր քայլեր ենք կատարում ռազմական արդյունաբերությունը զարգացնելու համար։ Խոսում էին, չէ՞, անօթաչուներ ենք արտադրում եւ այն սուտ էր սա։ Բյուջեից փողեր էին ուտում եւ արդյունք չեղավ այդպես էլ։ Չեղավ։ Մենք արդյոք սա ստեղծում ենք։ Ոչինչ, ոչ մի բան չի արում։ Մենք ժամանակ չունենք, հասկանում եք։ Լավ, 5 տարի ռուսները կմնան, կպահեն, բայց հետո ինչ ենք անելու։ Հետո եթե Ադրբեջանը որոշի հրաժարվել խաղապահուժից, հետո ինչ ենք անելու։ Մենք պարտավոր ենք ժամ առաջ ձեռնամուխ լինել մեր զինված ուժերի վերակառուցմանը, մեր սահմանների նոր ամրացումներին, նոր բարոյական հոգեբանական իրավիճակ ստեղծելու ռազմական ուժերում, նոր բարոյահոգեբանական վիճակ ստեղծելու մեր ժողովրդի մեջ, մեր տնտեսությունը վերափոխելու, ավելի շատ ռազմական ռելսերի վրա տեղափոխելու հեռանկարով, եւ այլն, եւ այլն, հրատապ հարցերի շարանկը, որ այսօրվանից պետք է ձեռնամուխ լինենք։ Դրա փոխարեն ինչ ենք անում, ստեղծում ենք նոր դատարաններ, որ վաղ ավելի հեշտ կարողանանք ձերբակալել ով որ քննադատում է իշխանություններին, ստեղծում ենք սորոսական փողերով ինչ որ նոր ոստիկանական ուժեր 700-ից ավելի, որսի նրանք կարողանան ձեռ, այսինքն մենք էլի ներքին հաշվարդարի խնդիրներ ենք պատրաստում, էլի ազգը պառակտելու։ Արցախի պատերազմը, ես վստահ եմ, որ այո, ձախողումների պատճառով է եղել, բայց նաև սխալ կառավարման արդյունքում է եղել։ Մեր լավ բանակից, այնուամենայնիվ տարածաշրջան ամենաուժեղ բանակից մի բան մնացել էր, այնպես չի, որ ճիշտ է, գեներալիտետը վարկաբեկվել էր, հերոսները դատվում են եւ այլն, եւ այլն, բայց առնվազն բանակից մի բան մնացել էր եւ վիճակեր նա դիմագրավելու, եթե կառավարվեր բանակը, եթե կառավարվեր, եթե նաեւ մեր ազգի մեջ պառակտում չներ, որտեղ ազգը պիտի հոգեբարոյական իմաստով պատրաստ լիներ պատերազմին, իսկ մենք պատրաստ ենք դրան, ոչ, մենք պառակտել ենք մեր ժողովրդին, մենք մեր կրթական ծրագրերը ապազգայնացնում ենք, մենք եկեղեցու դեմ ենք դուրս եկել, մենք ասելով նկատի ունեմ իշխանություններին, այսինքն քաղաքական գիծը իշխանությունների տարած, եւ ամենակարևորը, որ միշտ ողբերգությամբ վերջանում,
Հայաստանը գործում էր մենաշնոր քաղաքական, քաղաքական մենաշնոր, իշխող ուժի քաղաքական մենաշնոր, որը բացառում էր մյուս ուժերի մասնակցությունը որևէ ձևով իշխանության պրոցեսին կամ երկրի կառավարման պրոցեսին կամ ազդելու հնարավորությունից այդ պրոցեսների վրա։ Բայց չէ՞ որ դա ժողովրդի ընտրությունն էր, պարոն Կարապետյան։ Այո, չէ՞ որ մեր ժողովուրդն էր ցանկացել այդպես, որ Նիկոլ Փաշինյանը իր իշխանությունը ունենա։ Ժողովուրդները միակ ուսակցական համակարգ էին մշակել, ուրիշ կուսակցությունի չէր կարող մասնակցել, հաշվում էր այդպես ասում Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, բայց արդյունքում ի՞նչ եղավ։ Մի տարի, տարի ու կես հետո ժողովուրդը հակադարձ կարծիք ուներ այդ իշխանությունների մասին, այսօր էլ այսպես է։ Միշտ, տեսեք, քաղաքական մենաշնորները միշտ վերջանում են ողբերգությամբ, միշտ, եւ այդպես էլ եղավ։ Դուք կարծում եք, որ այս իշխանությունը պետք է հեռանա։ Միանշանակ։ Ինչպես հայտարարության մեջ էր նշված ավելի վաղ արված դիվանագետների եւ ձեր մատնացույց արած խնդիրները, այս իշխանություն ունակ չէ լուծելու կարծում։ Դա ակնհայտ է, որովհետեւ պետք է նոր իշխանություն, եւ այդ իշխանությունը չեմ կարծում, որ կլինի մեկ քաղաքական ուժի ներկայացրած իշխանություն։ Բազմա, այո, այո, ազգային ուժերից կազմավորված մի իշխանություն, թեկուզ եւ անցումային, որը պետք է պատրաստի նոր ընտրություններ, որը ժողովրդի կամքով, այո, պիտի լինի։ Իսկ ով է ասում, որ ժողովրդի կամքով չպիտի ամեն ինչ լինի Հայաստանում։ Եվ այսօր եթե հարցում անեք, տեսնեք, որ հենց ժողովրդի կամքով է, որ պիտի այս իշխանությունը հեռանա։ Դա միանշանակ այդպես է։ Չի կարող իշխանությունը երկար այսպես ժողովրդի դեմ լինելով ժողովրդից թաքուն իշխի։ Դա անհնար բան է։ Եվ այսօր էլ եմ կրկնում, հրամայական է Հայաստանում նոր հայեցակարգ ընդունել, ռազմական, քաղաքական, դիվանագիտական, տնտեսական եւ այլն, եւ կրթական նույնիսկ ամբողջովին 180 աստիճան պիտի փոխվի քաղաքականությունը բոլոր ոլորտներում, բոլոր ոլորտներում, եւ ամենակարևորը, որ հայտարարության մեջ է, կա դիվանագետների նոր բանակցողներ են պետք։ Սա արդեն հոգեբանական խնդիր է։ Սա հոգեբանական։ Հունվարի 11-ին հատկապես տեսանք այդ իրավիճակը։ Այո, երբ որ դիմացինը տեսնի ոչ թե պարտված ղեկավարի, որ արդեն պարտվածը թևաթափետ է, գիտեք, միջազգային ազգաներում ոչ ոք չի հարգում նման ղեկավարի, ոչ ոք չի կարող հաշվի նստել նման ղեկավարի հետ, նոր բանակցողներ են պետք, եւ այդ նախադասությունը հրամայական է այսօր։ Նոր բանակցողը կարող է իրավիճակ փոխել որոշ առումով։ Անկասկած կարող է։ Կարող է, եթե ինքը ամուր թիկունքով գնա այս բանակցություններին։ Այն ղեկավարը երկրի, որը այսօր թակուն է գնում իր աշխատանքի վայր եւ իր տուն, կամ չգիտեմ, կնոջը թակուն է ուղարկում ինչ-որտեղ, նա ինչպես կարող է ուժեղ թիկունքով գնա բանակցությունների։ Պարզ է, որ չի կարող։ Այն դիմացին անտատ, եթե չասել, մտածում է, չէ՞, որ հլսրան նայեք, իսկ իր երկրում է փախ մանգալ եկել, այստեղ ինչ-որ բաներ է պնդում։ Իհարկե չի պնդում, դրա համար Նիկոլը չի պնդում ոչ մի բան։ Չի պնդում գերիների հարցը, չի պնդում ռազմական հանցագործների հարցը, որ պիտի պատժվի, եւ չի էլ անելու, որտեղ նրա դիկունքում ժողովուրդ չկա։ Նա ինքը ամուր չի, ամուր բանակցող է պետք, որը նաեւ արդեն երկիրը դրել է ռելսերի վրա որոշակի քաղաքական, տնտեսական իմաստով, ռազմական, արտոնաբերական, եւ այդպիսի ամուր դիրքերով է գնում բանակցությունների։ Ես չեմ ասում, որ սփյուռքը կա, որը հայության ամենամեծ հաղթաթուղթերից մեկն է միշտ եղել։ Ես հիշում եմ ժամանակին Կարո Արմենյանը միշտ ասում, որ եթե Ադրբեջանը ունի նավթ, մենք ունենք սփյուռք։ Դա կապիտալ է մեզ համար, որը չի օգտագործում։ Բացարձակապես։ Այսօր սփյուռքը հիասթափված է, այսօր այնպես ինչպես հայաստանաբնակ ժողովուրդը, արցախցիները նույն վիճակում է բարոյահոգեբանական։ Առաջին հերթին պետք է այս բարոյահոգեբանական վիճակից ժողովրդին հանել, համայն հայությանը հանել։ Ես վստահ եմ, որ շատ արագ կարելի է վերափոխումներ անել եւ արդյունքներ ունենալ։ Շատ լավ, վերադառնալով, եթե կարելի, հայ-ռուսական հարաբերություններին, պարոն Կարապետյան, ինչպիսին պետք է այսուհետ լինեն հայ-ռուսական հարաբերությունները։ Այս իշխանություն ամենաշատը խոսում էր ինքնիշխան լինելուց, անգամ այդպիսի համեմատություններ են անում, ասում էր, թող գազի գինը թանկ լինի, բայց մենք ինքնիշխան լինենք։ Ինձ հետաքրքիր է, այդ ինքնիշխանությունից ինչ փշուրներ են մնացել։ Մենք կարողացել էինք մի փուլի հասնել, որ չնայած հզոր երկիր
Rusastana, այո, մեր ռազմավարական գործընկերներ, մեր դաշնակիցներ, բայց իմ իրավիճակ էր ստեղծվել, երբ որ կարողանում էինք հավասարի հետ ըստ էության խոսել, այսօր ինչպիսին են այդ փոխհարաբերությունները, արդյոք ավելի շատ չի մեծացել իր թելադրողի դերը Ռուսաստանի և ինչպիսի Հայաստանը, եթե մյուս կողմից նայելու լինենք, դուք երկար տարիներ հյուպատոս եք եղել, այս կողմից եթե նայելու լինենք, Ռուսաստանի տեսանկյունից եթե նայելու լինենք, Ռուսաստանին ինչպիսի Հայաստան է պետք, իրեն ձեռնտու է պետք է թուլացած Հայաստան, արդյոք իրեն ուժեղացած Հայաստան պետք չի և նաև շատ է քննարկվում այդ միութենական պետության գաղափարը։ Ռուսաստանն ավելի ձեռնտու է ուժեղ գործընկեր Հայաստան, թե իր կազմում խեղճի կարգավիճակով մի երկիր, խնդրեմ։ Տեսեք, Ռուսաստանը առանց մեզ էլ իր կազմ ունի բազմաթիվ հանրապետություններ, ինքնավար և այլն։ Ես վստահ եմ, որ Ռուսաստանին Հայաստանը պետք է ուժեղ Հայաստան, սուվերեն ուժեղ Հայաստան, և տրամաբանությունը դա է ասում, որովհետև Ռուսաստանը Հայաստանը տեսնում է Կովկասում, հարավային Կովկասում, որպես իր դաշնակիցը, ռազմավարական դաշնակից, այսինքն իր հենարանը, ինչքան էլ այսօր տնտեսական պաշտամիջոցների պատճառով, չգիտեմ, շրջապակումների պատճառով Ռուսաստանը ստիպված լինի Թուրքիայի հետ որոշակի տնտեսական հարաբերություններ զարգացնել և նաև Ադրբեջանի հետ. Ադրբեջանը մի քիչ այլ է, որտեղ նա չի ուզում Ադրբեջանը վերջնականապես պոկվի իրենից և մղվի դեպի, ինչպես Վրաստանը դեպի ՆԱՏՕ, եթե ՆԱՏՕ-ն էլ առանձին խոսակցության նյութ է մեր արտաքին քաղաքականության մեջ, որտեղ այնուամենայնիվ թուրքական զենքերը և սպայակազմը դրանք ՆԱՏՕ-ական էին։ Եվ Արմեն Սարգսյանը, մի քիչ շեղում է թեմայից կներեք, Արմեն Սարգսյանը հատուկ գնաց Բրյուսել, որ պարզի, իբր թե ՆԱՏՕ-ն կողմ է եղել, թե կողմ չի եղել, այդպես էլ չպատասխանեց, պարզել է թե ոչ, ես տենց էլ չհասկացա։ Բայց եթե թուրքերը ՆԱՏՕ-ի ռազմատեսակներով են պատերազմում ադրբեջանցների կողմից կամ նրանց սպայակազմն է ՆԱՏՕ-ին վարժված գալիս և ռազմական գործողության մասնակցում, եզրակասու տողում եմ ձեզ։ Դե Արմեն Սարգսյանն էլ լրիվ ուրիշ պատմություն է, այս պատմության մեջ կարծես թե… Այսինքն այո, Ռուսաստանը Ադրբեջանի հետ այնուամենայնիվ պահում է իր կապերը և ռազմավարական բարեկամ է նրանց որպես դիտարկում, իսկ մեզ որպես ռազմավարական դաշնակից, այս տերմինները իրենք շատ են օգտագործում։ Այնուամենայնիվ այո, մենք ռազմավարական դաշնակից ենք, բացի դրանից, որ մեզ պահում են պատմական կապեր և այլն, որ նաև քրիստոնեություն, ընդհանուր հավատք և այլն, բայց այնուամենայնիվ, ինչպես ասում են, գեղեցիկ աչքերի համար չեն լինում դաշնակիցներ, նա իր շահ ունի Հարավային Կովկասում և այս շահը շահի իրականացնողը կամ հենարանը Հայաստանը և իհարկե Հայաստան ինչքան ուժեղ լինի իր դաշնակիցը, այնքան իր համար լավ և ես վստահ եմ, որ այդ տրամաբանությամբ էր, որ Ռուսաստանը խաղապահ զորքերը մցրեց Արցախ, Նիկոլը չեմ կարծում դիմել էր այդ օրը, որ անպայման մցրեք, եթե դիմող լիներ, դրանից երկու անգամ շանս եղել է, չէ՞, Պուտինի առաջարկը ընդունելու, այն ժամանակ կանը, առնվազն օկտեմբերի 19-ի մասին խոսեց, կամ հապտի նամակին մեր անվտանգության խորհրդը, որը բացարձակապես անգործունյա մարմին է դարել, ես գիտեմ թե ինչու, հենց առաջորդանց էլ պարս, թե ինչու, ինչ այդ որ այդպեսին պիտի լինի, այս ղեկավարի ուրով։ Այսինքն շանսեր կային դադարեցնելու, չէ՞ պատերազմը, և դա ասում է Ռուսաստանը, մենք չենք ասում, մենք ասում ենք Ռուսաստանի ասածը կրկնում ենք ավելի ճիշտ։ Այսինքն վստահ եմ, որ մենք որպես անկախ ինքնիշխան երկիր ենք հարկավոր Ռուսաստանին, իհարկե ես կարծում եմ, որ մենք Ռուսաստանի հետ մեր դաշնակցային հարաբերությունները մի քանի մակարդակ պիտի բարձրացնենք։ Ընկած են հիմա շատ։ Այո, մեր ռազմավարական դաշինքները են ինչ-որ։ Հիմա ուզենք չուզենք թելադրողի դերում է Ռուսաստանը այդ բնական է, նոյեմբերի ինից հետո թելադրողը ինքն է, այո։ Արմեն Սարգսյան, եթե դու զորք չունես քո սահմանները պաշտպանելու, բայց ինչի վրա հույս դնես, կամ դա ինչու պիտի մեզ թույլ որպես դաշնակից չդիտարկի։ Բայց ես կարծում եմ, որ նրանք ամեն ինչ կանեն, որ մենք այդ հետը ուժեղանանք։ Օրինակ Ռուսաստան ունի հզոր ռազմաարդյունաբերական համալիր, հզոր,
Բայց մենք ունենք համապատասխան մի բան, որը կարողանանք ինտեգրենք այդ ռազմաարդյունաբերական համալիրին։ Մենք ոչ մի բան չունենք։ Մենք ունենք գիտական հզոր պոտենցիալ, ասես ասեմ, հրաշալի գիտնականներ, որոնք Ռուսաստանում աշխատում են, ստեյց են գնացել, այնտեղ են իրենց միտքը ներդնում։ Իսկ Ռուսաստանը այսօր ռազմական տեխնիկայի մեջ բավական առաջ է անցել, բավական առաջ անցել։ Եվ վստահ եմ, օրինակ այդ ոլորտում բավականին մեծ օժանդակություն կլինի, բավականին մեծ օժանդակություն կլինի բոլոր մակարդակներով, ռազմական տեսանկյունը եթե նայենք։ Մենք էլ պիտի մեր հերթին, այո, բավականին ակտիվ քաղաքականության միջոցով մենք իհարկե արել ենք, բայց այսպես, մեկ արել ենք, մեկ չենք արել։ Օրինակ հակառուսական սանկցիաների քվեարկությունները լինում տարբեր ազգերում, կարող է պատահի մեր պատգամավորներից մի քանիսը շփոթեն կոճակները, չէ՞, դե եղել են այդպես բաներ, կամ մեկը մոռանա քվեարկի բան, այսպես բաները պիտի բացառվեն։ Ռուսաստանում ուշադրություն են դարձնում նման չակերտավոր դետալներին։ Հիմա տեսեք, մենք փոքր երկիր ենք։ Կառուցվածքը իրենց երկու բևեր կա, երկու բևեր, ռուսական և նատոյական և, այսպես ասեմ, ռուսական, սենց ասեմ։ Հիմա մենք պիտի լինենք կամ այս կողմ, կամ այն։ Մենք չենք կարող Շվեյցարիա այդպես հռչակել, որպես անկախ այս որ երկիր ենք, ոչ մեկի չենք, չենք կարող։ Մեր հարևանները դա թույլ չեն տալիս մեր միջը։ Այսինքն մենք ուզենք չուզենք պիտի այս մի բլոկի մեջ լինենք։ Իսկ այդ բլոկի մեջ լինելու համար պիտի մի քիչ ավելի ինքնավստահ լինել։ Պիտի ինքն էլ հասկանա, Ռուսաստանը հասկանա, դու ինչ ես ուզում։ Երբ որ դու հստակ չես ասում, մի կողմից ասում ես Ռուսաստանը դաշնակից են, մյուս կողմից Ռուսաստանի թշնամիներն այստեղ դու աճեցնում ես, նրանց տալիս ես պետական պաշտոնյաներ, ես գիտեք ու նկատի ունեմ։ Ես գիտեք ու նկատի ունեմ։ Այսինքն իրանք զարմանում են, ասում են, լավ, եթե դու ասում ես Ռուսաստանի հետ ենք, դաշնակից ենք եւ այլ ռազմավարական բոլոր առումներով ոչ մի խնդիր չունենք։ Բա ինչու ես այս մարդու նշանակում անվտանգության խորհրդի քարտուղար, այս մարդու, չգիտեմ, նախարար եւ այլն եւ այլն։ Հարցեր են առաջանում։ Ուրեմն դու ազնիվ չես միջև վերջ։ Եվ սրանից ծնվում է բազմաթիվ հետևանքներ, բազմաթիվ հետևանքներ։ Սա չպիտի լինի, որովհետեւ եթե դաշնակից ես, պիտի մաքուր եւ անկեղծ լինես։ Միասին չպիտի մութ հարցեր ունենաք, հասկանում եք, որը մենք միշտ ունեցել ենք, միշտ ունեցել ենք։ Այսինքն պետք է հստակեցվի մեր քաղաքականությունը։ Հստակ պետք է ձևակերպվի, ինչպիսի արտաքին քաղաքականություն ենք ուզում, վեկտորները պետք է հստակ ձևակերպված եւ գծված լինեն։ Այո, եւ դնենք նյութենական պայմանագիր, թե նոր ռազմավարական դաշին, դա կարեւոր չի։ Բայց մի քանի մակարդակ պետք է բարձրանա, կարծում եմ։ Պետք է բարձրանա եւ նրա հետեւանքով որ մենք հստակ ձևակերպենք մեր ուզածը։ Եվ մեր անելիքը հստակ լինի, նայեք։ Այս դեպքում ես կարծում եմ շատ ամեն ինչ ավելի բարձ կնի եւ Ռուսաստանի համար եւ հատկապես մեզ համար։ Այս իշխանությունների հետ անհնարին է։ Դե, ինչպես տեսնում եք, հայտարարության մեջ էլ է գրած, որ այո, օր առաջ պետք է փոխվի ամեն ինչ եւ իրականացնողները պիտի փոխեն այդ քաղաքականությամբ։ Պարզը, որ այս գործիքակազմով եւ այս անձերով, այս սուբյեկտներով դա հնարավոր չէ իրականացնել։ Եվ նաեւ, ինչպես նշեցի, բարոյական մտնոլորտը պիտի փոխվի, որպեսզի մենք բանակցելուց մեզ ավելի ինքնավստահ զգանք եւ դիմացինն էլ քեզ գնահատի եւ արժեվորի։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Կապետյան։ Հարցազրույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում էին Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարար Հրայր Կարապետյանի հետ, ամուր եղեք, հանդիպենք վաղը։